Պարոն վարչապետ, ես ուզում եմ այնուամենայնիվ եւս մեկ անգամ այս սուր տեղեկատվությանը մենք անդրադառնանք, որովհետև ստացվում է, որ Վարդան Օսկանյանի կինը բարեգործական կազմակերպություն է հիմնադրում եւ այդ բարեգործական կազմակերպության իրականացրած չակերտավոր բարեգործության արդյունքում տարեկան 120 երեխա, եթե անգամ ամեն երեխա միջինը 2 տարի գնա մանկապարտեզ, ապա ստացվում է 1200 դիլիջանցի երեխա 20 տարի զրկվել է մանկապարտեզ գնալու իրավունքից։ Այսինքն Վարդան Օսկանյանը եւ իր տիկնոջ բարեգործության արդյունքում 1200 դիլիջանցի երեխա ընդհանրապես 20 տարվա ընթացքում չի գնացել մանկապարտեզ։ Ահա էսա էս մարդկանց բարոյական նկարագիրը եւ իրանց իրականացրած բարեգործությունների շրջանակը, որից Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մինչեւ կոկորդը կուշտ են։ Համաձայն եմ, պարոն Պապոյան, բայց հարգելի գործընկերներ, ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել մի այսպիսի հանգամանքի վրա, որովհետև այո, այն որ մենք այսպես շեշտադրումներ ենք անում, այն որ մենք այսպիսի շեշտադրումներ ենք անում, իհարկե դա որոշակի առումով ունի էմոցիոնալ կոմպոնենտ, որոշակի առումով ունի քաղաքական կոմպոնենտ, բայց ուզում եմ ասել, որ որոշակի առումով ունի նաև բարոյական կոմպոնենտ։ Ո՞րն է այդ բարոյական կոմպոնենտը։ Բարոյական կոմպոնենտը այն է, ինչը գրված է Նոր Կտակարանում, որ ասում է՝ մի դատիր, որ չդատվես, որովհետև ինչ դատով դատվես, ինչ դատով դատես, նույն դատով էլ դատվելու ես։ Սա շատ կարևոր նրբություն է, որի վրա ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրեմ, որովհետև այս բոլոր համակարգերը, որ մենք ներդրում ենք, այդ բոլոր համակարգերը ներդնելը միայն նրա մասին չի, որ մենք ուրիշներին դատում ենք, այլ նրա մասին է, որ ինչ դատով ուրիշներին դատում ենք, նույն դատով մենք էլ ենք դատվելու։ Գոնե իմ ըմբռնումը այսպիսին է։ Ասենք մենք չենք կարա վերցնենք մանկապարտեզը նախկին պաշտոնյայի կնոջից եւ տանենք տանք մեր կնոջը լավ չի հնչում։ Եվ չենք կարող տանել տան մեր կանանց, մեր երեխաներին եւ այդպես շարունակ։ Որովհետև միշտ մեջբերում են նոր, ասում են՝ մի դատիր, որ չդատվես, վերջակետ։ Բայց այդ նախադասությունը ուրիշ է, ասում է՝ մի դատիր, որ չդատվես, որովհետև ինչ դատով դատես, նույն դատով էլ դատվելու ես։ Հիմա մենք ապօրինի գույքի բռնագանձման այդ չորս ուղղությունները, ի միջի այլոց ուզում եմ մեր իրավ դե յուրե այդտեղ չորս ուղղություն կա՝ համայնքային շահ, պետական շահ, ապօրինի գույք եւ քրեական գործերի շրջանակներում բռնագանձումներ։ Դե մենք քաղաքականապես բոլորը անունը դնում ենք ապօրինի գույք։ Կարծում եմ դա մեծ մեղք չի, որովհետեւ մենք իրավական ձևակերպումներ նկատ։ Այս ապօրինի գույքի վերադարձի պրոցեսը նաեւ դրա մասին է, որ ինչ դատով դատում ենք, նույն դատով էլ մեզ ենք դատելու։ Հա, չէ, դատել չի նշանակում պարտադիր, որ դատավճիռ կա ասել, դատել նշանակում է նաև վերաբերվել։ Այսինքն նույն վերաբերմունքը մեր դեպքում է լինելու, մեր դեպքում։ Ես ձեզ ավելին ասեմ, մեր իշխանության ժամանակ նման համակարգով օտարված գույք մենք վերադարձրել ենք, մենք համայնքային, նույն համայնքային շահի պաշտպանության եւ քրեական գործի շրջանակում մեր կառավարության օրոք մեր պաշտոնյայի կողմից կայացրած որոշմամբ նմանատիպ մի գործարք մենք վերացրել ենք, կարող է դրա արդյունքում նույնիսկ այդ համայնքում, այդ թվում դրա արդյունքում այդ համայնքում ընտրությունները պարտվել ենք, բայց կապ չունի, կապ չունի։ Սկզբունքը դրված է, չի կարող, մերոնք ձերոնք չկան։ Կա գույք, կա պետական գույք եւ կա օրինական գույք եւ կա ապօրինի գույք։ Կապ չունի։ Եւ այս սկզբունքային ճանապարհը մենք շարունակելու ենք եւ ուրիշ տարբերակ չկա։ Ես ուզում եմ ասեմ, այո, իհարկե քաղաքական կոմպոնենտ կա, ու քաղաքական կոմպոնենտն այն չի, որ մենք ինչ որ մեկի տենց թշնամացած ենք ուզում, քաղաքական կոմպոնենտն է նա, որ մենք մարդկանց առաջ ստանձնել ենք պարտավորություններ, բայց մյուս կողմից տեսեք, հիմա Սահմանադրական դատարանը որոշում է կայացրել, իրավական համակարգ է ստեղծել, հա ինչ որ հայցերից դատախազությունը կհրաժարվի եւ կառավարությունն է չի առարկում, որովհետեւ եթե մեր սկզբունքը լիներ բոլոր տեղերից հնարավոր ամեն ինչը վերցնել, այսքան չենք չարչարվի, ժողովուրդ ջան։ Այսքան չենք չարչարվի, այսքան օրենքի նախագիծ, փոփոխություն, նոր օրենք, նոր դատարան, նոր համակարգ, սահմանադրական դատարանի որոշում եւ այլն, եվրոպական դատարանի, հենա կգնայինք կվերցնենք, բայց 10 անգամ դրան անդրադարձել ենք։ Մենք չենք ուզում մեր երկիրը իրավականության ռելսերից դուրս դնենք, որովհետեւ դա իրավակարգի եւ պետության կորուստ կլինի։ Բայց մյուս կողմից էլ մենք հետևողական ենք, որովհետեւ այո, մարդկանց առաջ ստանձնել ենք պարտավորությունը, այո, ուշացումով, գուցե ուշացումով այդ համակարգը թափ է հավաքում եւ բնականաբար մեծ հակազդեցություն, ինչքան ինչքան գնա այդ հակազդեցությունը մեծանալու է։ Եվ այս նաև այդ հակազդեցությանից պաշտպանվելու համար է, որ մենք հասցենք հասցեական թիրախային պետք է ասենք։ Ես պատահական օրինակը չբերեցի։ Այդ նույն ժամանակ ես գիտեի, չէ, բնականաբար ում անվան հետ է կապվում, բայց ես ոչ մի անուն չտվեցի մտածելով դե լավ, դե հիմա ինչ կարիք կա ամեն անգամ շեշտել, բայց սրանից հետո տենց չի լինելու։ Ամեն անգամ շեշտելու են, որովհետև այդ մեր կոռեկտության փորձը լրիվ ուրիշ ձև է օգտագործվում, լրիվ ուրիշ ձև է մեկնաբանվում։ Եվ հետևաբար ոչ միայն իրերն ենք կոչելու իրանց անուններով, այլև իրերի հետ կապված մարդկանց էլ ենք կոչելու իրանց անուններով, որպեսզի որևէ տարընթերցում չմնա։